Ընթացս մեծ պատկերը եւ մեծ նկարը չենք նկատում, բայց նաեւ զուգահեռ տարբեր խնդիրների համադրմամբ ստեղծվում են լուրջ պրոբլեմներ հանրապետությունում, այդ թվում ժողովրդագրության ոլորտում։ Ես վերջերս ես մի տեղեկանք էի կարդում, որը չեմ հիշում, մեր որ գերատեսչություններ ուղարկել ինձ։ Հիմա տեսեք, մի կողմից մենք ունենք երկրում սելեկտիվ աբորտների խնդիր, այսինքն մարդիկ ուզում են կամ ինչ որ մի մասը մարդկանց նախընտրում է ունենալ տղաներ, տղա երեխաներ։ Եվ այսինքն սելեկտիվ աբորտների հիմնական զոհը աղջիկ երեխաներն են։ Մյուս կողմից ասցի, այդ տղա երեխաներին հետագայում այլ խնդիրների, բանակում ծառայելու եւ այն հետ կապված խնդիրների հետ առնչություն։ Բայց ես վերջերս ընդամենը օրերը առաջ ես մի տեղեկանք էի կարդում, որտեղ արված էր հետեւյալ արձանագրումը, որ սելեկտիվ աբորտների հետևանքով առաջիկա տարիներին աղջիկների թվաքանակի հետ կապված խնդիր կա, որ մեր վերարտադրողական պոտենցիալի վրա էական նեգատիվ ազդեցություն է կամ արդեն ունեցել կամ առաջիկայում ունենում է։ Այսինքն ես ուզում եմ, որ մենք այս խնդիրների լրջությունը եւ խորությունը գիտակցենք եւ հասկանանք, որ այս հարցերը, որ քննարկում ենք, ես ինչին արձագանքեցի, երբ որ դուք խոսում եք հանրության հետ այս խոսակցությունը ունենալու մասին, այո, այդ խոսակցությունը պետք է ունենալ, բայց այդ խոսակցությունն էլ շատ կարևոր է, որ ինքը լսվող խոսակցություն լինի, որովհետև էլի եմ ասում, շատ դեպքերում մենք այդ խոսակցություն ասելով նկատի ենք ունենում բյուջետային տողեր, նայում ենք, դե գումարը ծախսվել է, ասում ենք, հա դե ուրեմն խոսակցությունը տեղի ունեցել։ Գումարը ծախսվելը եւ խոսակցությունը տեղի ունենալը նույն բանը չեն, բացարձակապես, եւ դա շատ կարեւոր խնդիր է, որովհետեւ այն ինչ որ ես ասում եմ, դա կառավարության խնդիրը չի միայն, դա կառավարության օրակարգի հարց է, բայց դա Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի օրակարգի հարց է, որովհետեւ յուրաքանչյուր քաղաքացու այսօրվա, վաղվա և ապագայի վրա ազդող գործոն, որ մենք պետք է իմանանք, պետք է աշվի առնենք, պետք է խոսենք ի վերջո։ Հասկանում եք այն մոտեցումը, որ եկեք լավ չխոսենք այս թեմայի մասին, չխոսենք այն թեմայի մասին, չխոսենք այն թեմայի, չխոսալու քաղաքականությունը մանավանդ ժողովրդավարության պայմաններում ինքը չի կարող ուղղակի գործել։ Ընդհանրապես չի կարող գործել, բայց ժողովրդավարության պայմաններում առավել ևս չի կարող գործել։ Այլ բան, որ երբ որ մենք բացում ենք խոսելու անհրաժեշտության մասին եւ խոսելու, այսպես ասած, առիթներ ենք փնտրում եւ ստեղծում, հետո մի X պահի պարզվում է, որ մենք խոսել չգիտենք։ Հասկանում եք, որ հետո սկսեցինք դպրոց կառուցել, տեսանք դպրոց կառուցել չգիտենք, սկսեցինք ինչ որ բաներ կառուցել, ինչ որ բաներ անել, տեսանք էդ էլ չգիտենք, էդ էլ չգիտենք, հեսա պարզվի, որ մենք խոսել էլ չգիտենք։ Որտեվ հենց սկսում ենք խոսել 15-րդ րոպեից աթոռները առնում ենք ու հագցնում իրար գլխի։ Ու սա շատ լուրջ պրոբլեմ է։ Սա շատ լուրջ պրոբլեմ է։ Մենք մեր պրոբլեմների խորությունը չենք գիտակցում, չենք էլ գիտակցել երբեք։ Եվ պետք է մենք վերադառնանք բովանդակություններին, պետք է վերադառնանք խոսելու կուլտուրային։ Պետք է վերադառնանք հարց քննարկել, ոչ թե վերադառնանք, այլ պետք է խոսենք այս մասին, լավ, մենք կարողանում ենք հարց քննարկել, թե ի վիճակի չենք որևէ հարց քննարկել։ Բայց իմ մտածումն այն է, որ մենք պետք է գնանք, պետք է շարժվենք առաջ։ Հակառակ դեպքում ընդհանրապես հասկանալի չի ինչ ալնելու։ Եվ ես ցանկացա պարզապես ձեր ուշադրությունը հրավիրել, որովհետև խոսելն էլ պետք է հստակ ռազմավարություն ունենա, մանավանդ մենք քննարկում ենք ռազմավարական կոմունիկացիաների հարցերը, եւ այդ առումով պետք է հետեւական լինել, աշխատենք եւ իմանանք, որ տեն չէ, էլի որ միանգամից սկսենք խոսել եւ ամեն ինչ կստացվի։ Սկզբից չի ստացվի ակնհայտորեն։ Ունեք բան ասել։ Ինչ բան ասեմ, դուք նշեցիք սելեկտիվ աբորտները, ես ասեմ, որ ներկայիս բնակչության կառուցվածքի դեգրադացիայի պատճառներից մեկը նաև սելեկտիվ աբորտներն են։ Մենք վերջին տասնամյակներում սելեկտիվ աբորտների պատճառով դուք նշեցիք որոշակի թիվ, շուրջ 80,000 արդեն կորցրել ենք մարդկային կապիտալ, այսինքն 80,000 աղջիկներ չեն ծնվել, որոնք կարող են ծնվել, եւ հիմա արդեն վերարտադրողական տարիքում մեր բնակության կառուցվածքում էական ազդեցություն թողային մարդկային կապիտալի վրա։ Շատ լավ։
Շատ լավ, կան այլ դիտարկումներ հարգել գործընկերներ։ Չկա նստայդեմ, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ դրա ընդունմանը, դեմ չկա։